Լրագրող Լիզա Ճաղարյանը Facebook-յան իր էջում գրել է. Օգանովսկու ցուցմունքը կարդացի մարտի 1-յան ոչրագործության մասին, ինչը չի հերքում Օգանովսկին։ Չի հերքում, որ Քոչարյանի հրամանով Արցախից զորք է բերվել Երևան և ինքը եղել է այդ զորքի հրամանատարը։ Չի հերքում, որ Քոչարյանը հրամայել է դիպուկահարներ բերել Արցախից։ Չի հերքում, որ բերել են դիպուկահարների։ Չի հերքում, որ Արցախից զորք բերած մեքենաների համարները փոխել են և դարձրել հայաստանյան։ Չի հերքում, որ փող են տվել իրեն, որ բաժանի զինվորներին։ Չի հերքում, որ Արցախից բերած զինվորներին առանձնահատուկ լավ են նայել և կերակրել։ Չի հերքում, որ այդ օրերին Արցախում դիրք են կորցրել։ Մնացածը հերքում է։ Չեն կրակել, չեն սպանել, դիպուկահարներն էլ նախագահականում նստած ճանճ են կուլ տվել պարապությունից։ Արցախի սահմանը թողել, եկել էին իրենց Ռոբա Սերժիկին հայաստանցիներից պաշտպանելու։ Օգանովսկու մեղքի բաժինը թող իրավապահները պարզեն, բայց միայն այս ցուցմունքը բավական է Ռոբերտ Քոչարյանին պետական դավաճանության հոդվածով դատելու համար։ Եվ ովքեր փորձում են պաշտպանել Քոչարյանին կամ նույնպիսի դավաճաններ են, կամ անմեղ սունակներ։ Առավոտի զրուցակիցն է քաղաքագետ Էդվարդ Անտինյանը։ Երկրորդ անգամ կալանավորումից առաջ իր հարցազրույցում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ մարտի 1-ի գործով մեղադրվող Ռոբերտ Քոչարյանը առաջ քաշեց բոլորն ընդդեմ Նիկոլ Փաշինյանի թեզը և հայտարարեց, որ ինքը լինելու է գործող իշխանության թիվ 1-ն դիմախոսը։ Ձեր կարծիքով ինչ զարգացումներ են հնարավոր այդ համատեքստում։ Առաջ քաշելով կոնսենսուս մինուս մեկը, Քոչարյանը հաստատեց, որ բացարձակ պատկերացում չունի երկրի քաղաքական իրավիճակից և ահավոր գերագնահատում է իր հնարավորությունները։ Խորհրդարանական ընդդիմադիր ուժերը հայտարարել են, որ Քոչարյանի հետ քաղաքական ծրագիր չունեն, ինչը չեն կարող այլ ընտրանքային բևեռում լինել, թե Քոչարյանն իշխանական սև ու սպիտակին հակադրում է իր սև ու սպիտակը, իրենք են համախմբված ու Նիկոլ Փաշինյանը մենակ, ուրիշ ոչինչ։ Կամ էլ խորհրդարանական և արտախորհրդարանական որոշ ընդդիմադիր ուժերի, սատարելով Փաշինյանին, նա այդպես էլ կմնա մեկ, ոչինչ չի ավելանա։ Հասարակության զգալի մասը չի մասնակցել վերջին համապետական ընտրություններին, իշխանության համակիրները նվազում են, նախկիններին մերժելուն զուգընթաց։ Կնշանակի այլ ընտրանքային ազդեցիկ բևեռ ձևավորելու հասարակական պահանջը հասունացել է, խորհրդարանական ընդդիմադիրների հետ միասին լինի, թե արտախորհրդարանական տիրույթում։ Եթե Քոչարյանը ժամանակին իր տարաձայնություններն էր հայտնում Սերժ Սարգսյանի վարած քաղաքականության հանդեպ, իսկ այսօր, երբ նեղն է ընկել, բոլոր նախկիններով հավաքվում են ընդդեմ իշխանությունների, ապա ով ասաց, որ մի շարք հայտնի գործիչներ վտանգի դեպքում մի կողմ չեն դնելու տարաձայնություններն ու կոնստրուկտիվ քննադատությամբ կամ բարի խորհուրդներով օգնեն իշխանություններին չձախողվել, իսկ եթե դա անխուսափելի լինի, ապա իրենց այլընտրանքային ծրագրով հայտ ներկայացնեն, ստանան հանրության վստահության քվեն, ինչով կանխեն նախկինների վերադարձը։ Հայաստանի և Արցախի իշխանությունների հարաբերությունները բավական սրվել են, նաև հայաստանցի Ղարաբաղցի տարանջատումն է կրկին խորանում։ Ո՞ր է տանելու այս ամենը։ Սեպը խրվել է, երբ Ղարաբաղցիները բարձր պաշտոններ զբաղեցնելով Հայաստանի Հանրապետությունում ոհմակի օրենքով իրար թևու թիկունք դարձած թալանում էին երկիրը։ Պինդ նստած սեպի վրա հորդորում, տարանջատում չմտցնել հայաստանցիների և Ղարաբաղցիների միջև։ Ու հենց Փաշինյանը վերկացրեց նրանց աթոռներից, սեպն էլ երևաց, մնացածն էլ։ Քոչարյանն իր կենսագրական գրքում անդրադարձել է 2003-ի նախագահական ընտրություններին։ Իդեպ, այդ գրքի շնորհանդեսին մասնակցելու անհատական հրավեր էի ստացել և ընդունել այն, միամտաբար կարծելով, թե մարդը բանտում է նեղության մեջ,
Բայց երբ հետագայում կարդացի գրքից մի հատված, բարեկամիս հորդորելով շատ զայրացա և վերջնականապես համոզվեցի, որ Քոչարյանն աննուղղելի է։ Մի արհամարական վերաբերմունք ընդդիմության հանդեպ։ Բաղրամյան պողոտայի վրա ուժ կիրառելու հետ կապված ժողովրդի և նրա լիդերների մասին մի հեգնական ձևակերպումներ։ Դե ինչ, ես էլ ընկնեմ հիշողության գիրկը։ 2003-ի ընտրությունների արդյունքները Ստեփան Դեմիրճյանը վիճարկեց սահմանադրական դատարանում։ Փաստարկները այնքան համոզիչ էին, որ պատեհապաշտ Գագիկ Հարությունյանը որոշում կայացրեց վստահության հանրաքվե անցկացնելու։ Հարցն ընդգրկվել էր ազգային ժողովի նիստի օրակարգ, բայց Քոչարյանը հերիք չի արդարություն դաշինքի վրա քրեական գործ էր կարել, նրա անդամների տներում խուզարկություններ կազմակերպել, պատգամավորներին էլ թույլ չտվեց մասնակցել նիստին, փշալարերով փակելով ազգային ժողովը։ Բարեկամս, որ աշխատում էր Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավոր ռազմական տեսուչ Դալի Բալթայանի աշխատակազմում, զանգեց ինձ, հանդիպեցինք, ասաց, որ զանգել էր Ղարաբաղից իր մտերիմ մի սպա և ասել, որ իրենց բերում են Երևան որպեսի ենպես դաստան ցուցարարներին, որ միտինգի մասին մոռանան։ Դե մտածում էր, որ կարող է անկեղծ լինել իշխանության ներկայացուցչի հետ։ Բարեկամիս հետ գնացինք Հանրապետություն կուսակցության գրասենյակ, որպեսի տեղեկությունը հայտնենք գործիմաց մարդու։ Պատմեցինք կուսակցության ղեկավարներից մեկին, չեմ հիշում անունը, քանի որ պատվարժան գեներալի կարծիքը չգիտեմ անձնական խոսակցությունը հանրայնացնելու մասին։ Նա ասաց, տեղյակ է, որ Հանրապետական կենտրոնական հավաքակայանում են տեղակայված, բայց փաստ չունի, որպեսզի իշխանությունների դեմը դնելով կանխեն խիստ անցանկալին։ Ուստի բարեկամիս ասաց, թե պատրաստ է օգնել, բայց պետք է գիտակցի, որ կարող են գործից ազատել, անգամ դատել։ Բարեկամս համաձայնեց։ Գնացին կենտրոնական հավաքակայան, զուտ տեխնիկական պատճառներով բարեկամիս տեսածն ու լսածը հնարավոր չեղավ ձայնագրել, թեպետ տեղում ավելի մանրամասն տեղեկացավ, թե ինչ են պատրաստվում անել։ Չնայած վստահ եմ, որ եթե փաստեր լինեին, դա Քոչարյանին հետ կպահեր իր ծրագրից։ Ու այնպես չէ, որ հետագայում մամուլը չի անդրադարձել Արցախից զորք բերելու թեմային, ողջ աշխարհն իմացավ այդ մասին։ 2004 թվականի ապրիլի 12-ի երեկոյան Բաղրամյան պողոտայի փշալարերի մոտ էի, երբ փշալարերին մոտեցավ հայկական ժամանակթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանը Հայկ Գևորգյանի հետ։ Շատ չանցած կարմիր բերետավորները դուրս եկան ազգային ժողովի անցագրայինից և հարցակման անցան։ Անգամ թշնամին նահանջի հումանիտար միջանցք է թողնում, իսկ Բաղրամյան պողոտայում Քոչարյանը կալցո օպերացիա իրականացրեց, որպեսզի Ղարաբաղյան հրոսակախմբերն առանձնակի դաժանությամբ ջարդեին ցուցարարներին, ընդդիմադիր դաշտի գրեթե բոլոր առաջնորդներին, ազատամարտիկների, լրատվամիջոցների ներկայացուցիչների, անվանի հանրային գործիչների։ Այս վիրավորանքը դժվար էր կուլ տալ, բայց ավելի դժվար է հիմա, երբ փոխանակ կատարվածի համար Քոչարյանը հայցի մեր ներողամտությունը, մի բան էլ իր գրքում հեգնում է մեզ։ Մեմուար գրում են, երբ ավարտում են կարիերան, իսկ Քոչարյանի մոտ հակառակն է, նա իր մեմուարներով քաղաքական հայտ է ներկայացնում, փաստերը նենգափոխում, շատերին նեղացնում, մի բան էլ հավակնում համախմբել բոլորին ընդդեմ Փաշինյանի։ Նաև այդ իրադարձությունների համար պետք է Ռոբերտ Քոչարյանը պատասխանատվության ենթարկվի։ Նիկոլ Փաշինյանը նաև դա չի ներում Ռոբերտ Քոչարյանին, թեև նրա դեմ գործը հարուցվել է 2008-ի մարտի 1-ով։ Չեմ կարող ասել, չգիտեմ նաև, ես լինեի վարչապետ կներեի, թե ավելի դաժան կվարվեի։ Փաշինյանն այժմ իր վրա վերցրել է բոլորիս վիրավորանքի պատասխանի բեռը, և եթե չի ստացվում լիովին մնալ օրինականության շրջանակներում, դա էլ մարդկայնորեն հասկանալի է։ Պարբերաբար հռետորական հարց են բարձրացնում, թե Քոչարյանն այդքան կառուցել է, ինչու է նրան ժողովուրդն ատում։ Դե եթե օտար նվաճողի պես ձերոնց բերել ես, որպեսզի գահդ պահելու համար Բաղրամյան պողոտայի բնակչին իր տան դիմաց շանսատակ անեն, քեզ ատելու են, եթե անգամ շենքի տանիքներն էլ ասֆալտապատեիր։ Իսպանացիները Լատինական Ամերիկայում չէին կառուցում, բայց դա չի խանգարել նրանց կոնկիստադոր կոչել, նրանց դեմ ազատագրական պայքար մղել, որոշ ժամանակ ավելի վատ ապրել, քան իսպանացիների լծիտակ, բայց անկախ լինել։ Երբ իր գրքում Ռոբերտ Քոչարյանը հեգնում է Ստեփան Դեմիրճյանին, հորը նմանությամբ միայն,
Պետք է հասկանար, որ եթե արիստոկրատ Կարեն Դեմիրճյանի ոչ պակաս արիստոկրատ զավակին քո ռամիկների բանդայի հարցակումով փողոցում վազացրել ես, ապա քեզ ատելու են անգամ նրանք, ովքեր ձայն չեն տվել հայր և որդի Դեմիրճյաններին։